Այսօր հետ պատերազմյան շրջանում կատարում են խնդիրները նոյեմբերյանից սկսած մինչև հակառակ։ Այն տղաները, որոնք որ այսօր պետք է աջակցություն ստանային Հայաստանի Հանրապետության իշխանություններից, մեր ազգից, մեր ժողովրդից, հոգեբանական այդ ծանր պայմաններում պետք է աջակցությունը լիներ, բայց հակառակը մենք այսօր միասին ձեզ հետ տեսնում ենք, որ քայլ առ քայլ փորձում են քանդել մեր պետության միակ երաշխավոր զինված ուժերը։ Սիրելի ընկերներ, սիրելի հայրենակիցներ, մենք դիմում ենք մեր մարտական ընկերներ հետ միասին զինված ուժերի գլխավոր շտաբպետ գեներալ գնդապետ Գասպարյան Օնիկին։ Պարոն Գասպարյան, մենք այսօր այստեղ ենք, ձեզ հետ ենք, ձեզ հետ ենք լինելու մշտապես։ Ցանկացած գործողություն, ցանկացած խնդիր, որը որ պետք է առաջիկայում կատարվի, մենք ձեզ հետ ենք, մենք ձեր կողքին ենք, մենք միացել ենք ձեզ այսօր այստեղ ձեր կողքին, որպեսզի այն խնդիրները, որ մենք ունենք, այդ խնդիրները լուծենք միասին։ Ձերի զինակից ընկերներ, ձեր անունից և մեր բոլորի անունից ես դիմում եմ մեր բոլոր մարտական ընկերներին, կամավորական ջոկատի հրամանատարներին, աշխարհազորին, պայեստազորի այն սպաներին, որոնք որ այս պահին այստեղ չեն, և խնդրում եմ ձեր անունից, որ բոլորս մեկ մարդու նման միանանք այսօրվա սկսած շարժմանը, շարժում, որը որ պետք է ապահովի մեր զինված ուժերի բնականոն գործողությունը։ Ձերի զինակիցներ, մենք մեր խոսք ենք ասելու, մենք մեր գործընթացով ապացուցելու ենք, որ այսուհետև ցանկացած պահին, ցանկացած իրավիճակում, եթե անհրաժեշտ լինի նաև առաջնագծում, մենք մեր խնդիրները ձեր հետ միասին կատարենք և մասնակցություն ունենանք զինված ուժերի այն գործընթացին, որը կապված է մեր պետության, մեր սուրբ երկրի, մեր ժողովրդի պահպանության հարցին։ Սիրելի զինակից ընկերներ, ես առաջարկում եմ միասին այսօր դիմենք Հայաստանի Հանրապետության նախագահին, պահանջենք, որպեսզի վարչապետի որոշումը ուղարկեն սահմանադրական դատարան, և դրանով այս խնդիրը, այս հարցը, որ առաջացել է, պահանջենք դրա հանգուցալուծումը։ Սիրելի զինակիցներ, ես առաջարկում եմ միասին մեր պայքարը շարունակենք, այսօր նաև Բաղրամյան միանանք Բաղրամյան հրապարակում հավաքված մեր ընկերներին։ Շնորհակալություն։